Լրատվական ռադիոն եք դուք լսում կամ դիտում, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, մենք սկսում ենք թարմուղեղով հաղորդումը։ Այսօր առաջին խոսափողի մոտ հյուրընկալել եմ Ազատ Քաղաքացի Հասարակական Կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուշուդյանին, երկրորդ խոսափողի մոտ Մոնիկա Մամյանը աշխատի։ Բարև ձեզ, պարոն Խուշուդյան։ Ներքաղաքական լարված իրավիճակ է, բայց պատերազմի պայմանական ավարտից նոյեմբերի 9-ից սկսած ընդդիմությունը պայքարի մեջ է։ Սա որ փուլն է պայքարի և ինչ որ զարգացում, ինչ որ փոփոխություն տեսնում եք որոշումների, քայլերի, նպատակների մեջ։ Դե, որովե առիթ պարզ է, բաց չեն թողնում իրենց բաղձալի նպատակին հասնելու համար իշխանության, կերակրատաշտին, որը իրենց համար իշխանությունն է։ Եվ այնպես չի, որ իրենք ընտրություններ են բաղձում, իրենք գիտեն, որ ընտրությունների ժամանակ իրենք միշտ պարտվում են, դրա համար իրենք ասում են, մենք ճնշման միջոցով պետք է հեռացնենք իշխանություններին, որպեսզի այդ ժամանակավոր կառավարությունը առանց ընտրությունների գա ու իշխանությունը ասենց զավթի։ Եվ բնականաբար չի ստացվում, որովհետև հասարակական աջակցություն չունեն, ժողովրդական աջակցություն չունեն, որովհետև բոլորը գիտեն, որ իրանք ոչ թե ընդդիմություն են, որը հետապնդում է քաղաքական ինչ-որ գաղափարական նպատակներ, այլ այդ գաղափարական հրճակված նպատակների տակ թաքնված ուղղակի ուզում է նորից կերակրատաշտի մոտենալ, որովհետև դա քոչարանական շարժում է, որը ունի, ասենք, 1-2 ասենց ավելի մինորիտար, հա, փոքրամասնական թևեր, ոնց օրինակ Սերժ Սարգսյանական թևն է, որը արտաքին օրակարգում մի քիչ տարբերվում է իրենցից եւ ավելի շատ դեպի արևմուտք է հակված, հա, եւ ես կարծում եմ, որ Լիտվայի նախագահի հետ հանդիպման այս իրենց նախաձեռնությունը հենց այդ թևի ցեր գալիս, իրենց նախաձեռնությունն էր, որը բնականաբար պետք է մերժվեր, հա, մանավանդ երբ որ մենք տեսնում ենք, որ արևմուտքը հստակ իր աջակցությունը ցույց է տալիս գործող իշխանությունը որպես լեգիտիմ իշխանություն, ոչ թե որովհետև, ասենք, ինչ-որ հատուկ նախասիրություններ ունեն, ինչի մեջ մեղադրում են լինտրեսին, հա, հայդատի գրասենյակը միացյալ նահանգների, այլ որովհետև լեգիտիմ ընտրված իշխանություն դա է, այն, որը մի անգամ չի ընտրվել, մի անգամ ընտրվել է հեղափոխությանց հետո և մի անգամ էլ ընտրվել է պատերազմից հետո բոլոր այդ բերը ունենալով, հա, պարտության, տնտեսական որոշակի ելևէջների, որ այդ ընթացքում կային, հա, նաև սահմաններին անվտանգային խնդիրը, որ առաջացրել են ռուս-ադրբեջանական այդ հատուկ օպերացիայի միջոցով։ Այնպես որ ես կարծում եմ, որ որևէ հեռանկար այս շարժումը չունի, որը շատ իրավունք անվանում են թալանի փրկության շարժում, և բարեբախտաբար, և այդ գործընթացը գնում է ապօրինի գույքի բռնագանձման, արդեն հարյուրավոր գործեր կան դատախարությունում, որոնց մի մասը արդեն սկսում է մտնել դատարան, ինչից ամենաշատ անհանգստացած են հենց այդ մարդիկ, ումից այդ ունեցվածքը խլվելու է, հիմա փողոցում իրենց ուրեմն քաղաքական ուժի տեղ են դրել, և ընդ որում ոչ միայն Հայաստանում, Միացյալ Նահանգներում էլ գնում է այդ ապօրինի գույքի բռնագանձման գործընթացը, ոչ միայն ռուս օլիգարխներից, այլ նաև հայ օլիգարխներից, որ Գագիկ Խաչատրյանը այդ 65 միլիոն անոժդաղյակն է, դա կարծում եմ միայն ծաղիկներն են, դեռ այլ գործընթացներ կունենանք, որի արդյունքում Հայաստանին կվերադարձվի բավականին կլորիկ մի գումար։ Պարոն Խոշուդյան, եթե աշխարհի կողմից համաձայնություն չլիներ Փաշինյանի ղեկավարմանը, արդյոք այնքան ժողովուրդ, ինչքան որ այսօր փողոցում է հավաքված, բավարար կլիներ իշխանապողության հասնելու համար։ Ոչ, իհարկե։ Գիտեք, այնպիսի տպավորություն կա որոշ շրջանակների մոտ, որ դա դրսի աջակցությամբ միայն կարող է Հայաստանում իշխանություն ձևավորվել կամ իշխանապողություն տեղ ունենալ։ Բարեբախտաբար այդպես չի, և Հայաստանի ժողովուրդը հենց վերականգնել է իր սուբյեկտայնությունը հեղափոխությունից հետո։ Մինչև հեղափոխություն, այո, արտաքին հովերով կարող էր ինչ-որ փոփոխություններ տեղ ունենալ, բայց հեղափոխությունը ինքը, քանի որ չուներ արտաքին քաղաքական օրակարգ, և դա տեսանելի էր, բնականաբար այդ միջոցով ժողովուրդը վերականգնելով իր ինքնիշխանությունը, իր սուբյեկտայնությունը, այլևս թելադրող է, թե ով պետք է լինի Հայաստանում իշխանություն, եւ այն ուժերը, որոնք հույս ունեն, որ Կրեմլի միջոցով, չգիտեմ, ԵԺԿ-ում ելույթներ ունենալու միջոցով, Սերժ Սարգսյանի դեպքում, հա, կարող են հանգարց իրենք այսպես դրսի աջակցությամբ գան եւ դառնալ իշխանություն, իրենք չարաչոր սխալվում են, ինչպես որ սխալվել են բոլոր իրենց հաշվարկներում, ախր իրենք ընդհանրապես հաշվարկողել չեն, իրենք թուրիմացություն էր, որ դարձել էին իշխանություն, իրենց հրավիրել բերել էին իշխանության, Լևոնտեր Պետրոսյանը հրավիրել էր, ուրեմն, և Սերժ Սարգսյանին, և Ռոբերտ Քոչյանին, և նենց օթից բերեց, նշանակեց վարչապետ, և հետո նաև Վազգեն Սարգսյանի սխալը, որ համաձայնվեցին նախագահ կարգել Ռոբերտ Քոչյանին, հա, դրանով նաև Արցախյան խնդրին մեծ հարված հասցնելու խնդրի լուծմանը, և արդեն դառնալով նախագահ, էլի
խախտված ապօրինի ընտրությունների միջոցով արդեն իշխանությունը պահելը, այ դա այն բաններ, որը բռնազավթումից հետո իրենց մոտ ստացվեց, որտեվ դրա համար շատ խելք պետք չի, դրա համար ընդհանրապես պետք է տիրապետել ուժային կառույցներին եւ այդ ուժային կառույցների մեջ փտախտ մցնել, հա, այսինքն որ ուժային կառույցները շեղման ժողովրդավարական վերահսկելի կառավարման մեթոդաբանությունից այլ ուղղակի դառնա գործիք գործող իշխանության ձեռքում։ Այդ իմաստով ցանկացած քաղաքական լուրջ process, որ գնում է հիմա, իսկ հեղափոխությունից հետո process-ները ավելի քաղաքական են դարձել, իրենք այդտեղ անդադար պարտվում են, որտեղ իրենք սովոր չեն քաղաքական process-ներին։ Իրենք ոչ դրա հմտություն ունեն, ոչ դրա գիտելիք ունեն, ոչ դրա կարողություն ունեն։ Իրենք կարողություն ունեն իշխանության դառնալուց հետո ուղղակի պահել այդ իշխանությունը տրակերտիկներով, ընտրակաշարտներով, թալանի միջոցով, այդ թուլափայ բաժանելով ժողովրդի միահագին մասին։ Եվ այստեղ շատ ցավալի բան պետք է ասեմ, ես մի անգամ պատերազմից հետո ասել եմ դրա մասին։ Ցավոք սրտի, ու ես գիտեմ այդպիսի նաև մարդ, ով զավակ է կորցրել պատերազմի ժամանակ, եւ այդ մարդիկ տարիներ շարունակ ամեն ընտրությունից ընտրություն գնում են կաշառքով իշխանություն են ընտրում։ Ընդ որում ընտրել են ԵՀԿ, բախտերը ընտրել են ԲՀԿ, թիմ ընտրությունների ժամանակ ընտրել են տեղի այդ բաշի բուզուկներին, հա, առանց հասկանալու, թե ինչ հետևանքների կարող է բերել իրենց այդպես պետություն, պետական իշխանություն ձևավորելու այդ մեթոդաբանությունը։ Իրենք միգուցե ինչ որ այդ թուլափայ մի քանի հազար դրամ ստացան, բայց իրենք զավակ կորցրեցին այդ ընտանիքում։ Հիմա այդ նույն տիպի մարդիկ, այդ նույն մտածողություն ունեցող մարդիկ, ցավոք սրտի նույն ձևի գնում են ինչ-որ կաշարք է վերցնում միտինգին մասնակցելու համար։ Այդ փաստերը արդեն բազմաթիվ են, գիտենք, նույնիսկ բացահայտված փաստեր կան։ Իսկ ես էլ իմ խոհովակներով փոքր երկիրը գյուղերում, ով ծանոթ ունի, մի հատ մի թեթև հետարքրվի, կիմանա ինչ համատարած այդ բանը գնում է, էլի։ Շատ վատ է, որ մեր ժողովրդի միահագին մասը տենց էլ չպատկերացրեց, որ չի կարելի այդպես իշխանություն ձևավորել, չի կարելի այդպես քաղաքական գործընթացներին վրա ազդել, քաղաքական գործընթացներին մասնակցել կաշառքով, փողով, ինչ որ այդ նյութական բանով։ Այդտեղ եթե գաղափարն էլի, որ այսօր էս իրավիճակում ենք, իհարկե, որտեղ ով որ փող է քեզ տալիս, այդ փողը քթիցդ վերելու է տասնապատի, քսանապատից, ոչ միայն քո քթից, պետության քթից, ու արդյունքում նաև քո զավակը կարող է գնա զոհվել, որտեղ եթե դու բանակը թույլ է, զենք չես կարողանում առնել, չես կարողանում զարգացնել քո ռազմական ասունաբերությունը, որտեղ ֆինանսները սաղ թալանված գողացված են, արդյունքում ով պետք է պաշտպանի քեզ, քո զավակը, որը գնալու է զոհվի։ Պարոն Խոշոտյան, ի՞նչն է Քոչարյանի, Փաշինյանի եւ Սերժ Սարգսյանի տարբերությունը, բացի այն, որ Փաշինյանին ընտրել է ժողովուրդը։ Կներեք, բացի ընտրելուց, ինչի է ընտրել ժողովուրդը։ Հենց այդ տարբերության համար է ընտրել։ Բայց այլ ընտրանք չկար այդ օրերին։ Դե այլ ընտրանք չկար, որովհետեւ ժողովուրդը տեսավ ինչ որ մի ուժ, որը իրեն փրկեց բարձբոնի իմաստով, թալանչի կառավարությունից։ Բայց գրեթե նույն գործընթացները շարունակվում են, այսինքն այնպես չի, որ իշխանությունների եւ ժողովրդի միջև այդ կապը, որը պիտի իրականում լինի, պահպանվում է։ Ինչպես նախկինում էր, այսօր էլ նույնը շարունակվում է։ Տեսեք, մի քանի ինդիկատոր կա, որը ցույց է տալիս ժողովրդավարական մակարդակը Հայաստանում, հա, դա մենք կարող ենք շատ բարձր պլան կատարել եւ բարձր պահանջներ ներկայացնել, ա ուզենալ միանգամից Շվեյցարիայից ժողովրդավարություն Հայաստանում, բայց նույնիսկ այն չափորոշիչներով եվրոպացիներն են դնում, իսկ դա բարձրագույն չափորոշիչներն են, մենք գտնում ենք շատ բարձր տեղում, շատ ավելի բարձր, նույն խոսքի ազատության մասով, նույն ընտրությունների ազատ լինելու մասով, այսինքն շատ կարևոր ցուցանիշներ են, շատ ավելի բարձր, քան նույնիսկ Վրաստանը, Ուկրաինան, որոնք այսօր արդեն տեխնացու են դառնում եվրոմիության անդամությամբ։ Այնպես որ եթե մենք չունենանք այդ ռուսական կախվածությունը, մենք կարող ենք սրընթաց տեմպով եւ դիմել եւ դառնալ եվրոմիության անդամ։ Եվ այն, որ կոռուպցիան համակարգային այլևս չի Հայաստանում, կա կոռուպցիա, բայց դա համակարգային չի, այսինքն սենց բուրգաձե վերև չի գնում, ոնց որ նախկինում էր, հա, եւ այդ արդեն համատալու եզր չի թողնում գործող եւ նախկին իշխանությունների միջեւ, էլի եմ ասում, գործող իշխանություններին մենք անդադար քննադատում ենք բազմաթիվ սխալների համար, եւ դա նորմալ քաղաքական եւ հասարակական process է, իշխանությունները միշտ պետք է հաշվետու պահել, միշտ պետք է նրանցից պահանջել, քաղաք հասարակությունը եւ քաղաքական ուժերը պետք է դառնեն, բայց ոչ թե քրեա օլիգարխիկ էլեմենտները, որոնք որ իրանց ուշքում միտքը ընդհանրապես իրենց այն մնացուկները թալանի, որը մնացելը չեն, դեռ չեն բռնագանձել, իսկ առանձնապես շատ չեն բռնագանձել, հա, դատախարությունը նորոգի հրապարակեց 40 միլիարդ դրամի մասին էր խոսքը, որ շատ չնչին գումար է, դրա տասնապատիկը կա գործերով, որ պետք է բռնագանձեն։
մի միլիարդից ավել գումար կա այսօր, որ պետք է վերադարձվի, բայց դրա 10%-ն ամենը վերադարձվել, դա շատ ցածր ցուցանիշ է, բայց համենայն դեպս համակարգային կոռուպցիա, որ չկա եւ որ գնում է նաեւ պատժի մեխանիզմներ նախկինում թեկուզ թալանացի հանդեպ, դա որոշակի հույս է նշնչում, որ ապագայում նման բաներ չի լինի, գոնե դա։ Հետո բազմաթիվ այլ ինստիտուցիոնալ փոփոխություններ են եղել, հա, մենք ինչքան էլ կարող ենք քննադատել իշխանությունին, բայց օրինակ բարեկային ծառայությունը տեսնում ենք, չէ՞, որ անհավատալի մի բան տեղի ունեցավ, որ գրեթե 99%-ով առանձին դեպքեր լսում ենք, հա, որ կաշառվում են նաև բարեկները եւ նրանց բռնում են նաև, դա էլ ենք լսում, բայց 99%-ով կաշառ չի վերցնում բարեկային ոստիկանը։ Հա, այն գայշնիկը մեր ասած այն ժամանակվա մտածողությամբ, դա նոնսենս է, այսինքն գայշնիկը հայտնի էր նրանով, որ հենց կանգնացրեց, վերջ, դու պետք է գրպանը ձեռը տաներ, անկախ նրանից խախտում արել, չէ՞, մի բան պետք է տայր։ Այդ մտածողություն ունեցող հասարակության մեջ հանգարց այնպիսի ռեֆորմն է անցկացվում, որ ուրեմն բարեկային ոստիկանները չեն վերցնում կաշառք, դա շատ լավ ցուցանիշ է, եւ դա միայն այդ օրինակը չէ, բազմաթիվ այլ օրինակներ կարող ունենալ, նաեւ բազմաթիվ այլ օրինակներ, որտեղ չեն ստացվել ռեֆորմներ, օրինակ հարկամաքսային տեղում էլի գնում են, չեմ ասում չի արվում, հա, մաքսային համակարգում այս վերջի ռեֆորմները, որ Բադասյանի նախաձեռնած եղան, որոշակի փոփոխություններ արդեն բերում են, մենք ներսից փոքր հասարակություն ենք, էլի եմ ասում, ինդիկատորները բազմաթիվ են, մենք էլ շփվում ենք մարդկանց հետ, գիտենք, որ ասենք կան օրինակ մաքսայինում սմեններ, որտեղ կաշառք չի պատտվում, եւ կան սմեններ, որոնք դեռ հանից են մնացել, այսինքն ռեֆորմների չի ենթարկված սմեններ են, այդտեղ կաշառքով կարելի է ցանկացած ֆուր անցկացնել, եւ այդ ֆուրի բերողները գիտեն, որ սմենով անցկացնեն, որ իրենց ավելի քիչ հարկ մաքս վերցնեն, ավելի քիչ օրինակ տան կաշառք, այլ ոչ թե պետությանը, հա։ Իհարկե, ուզում եմ ասեմ, այդ տարբեր ուղություններով ռեֆորմները գնում են, եւ ամենակարևոր ռեֆորմը դա արտաքին քաղաքականության մեջ այն ընկալումն է, որ Հայաստանը չի կարող շարունակել այսպիսի կախվածության մեջ մնալ Ռուսաստանից, որը մեր շահերի հաշվին ուղղակի անդադ իջ հայրն է առաջ մղում Ադրբեջանին, վաճառելով մեր շահերը, մեր տարածքները, մեր գյուղերը, մեր բարձունքները, հա, Արցախում լինի, թե Հայաստանում լինի։ Եվ որքան մենք ավելի շատ ենք դիվերսիֆիկացնում արտաքին քաղաքականության մեջ, այնքան տեսնում ենք, որ ստացվում է նաև զսպել Ադրբեջանին, զսպել Թուրքիային, արդեն Թուրքիային նստացրել են բանակցությունների սեղանի շուրջ հայերի հետ, որի կարիքը իրենք բնավ չունեն, եւ դա Ամերիկայի Միացյալ Նահանգների, գիտեք, նախաձեռնությունն է եւ իրենց ճնշման փելինում։ Ուզում եմ ասեմ, այդ ընկալումը լավ է, որ կա, հասարակության մեջ էլ գնալով այդ ընկալումը արմատավորվում է, եւ Ռուսաստանի թուլացմանը զուգահեռ բնականաբար մենք ավելի լայն հնարություններ կստանանք արևմուտքի հետ ավելի սերտ համագործակցության, որը կբերի եւ մեր ռազմական կարողությունների հզորացմանը, տեխնոլոգիապես լինի, մեթոդական առումով, հա, որտեվ դա միայն զենքը չի, որ բանակը հզորացնում է, բանակը հզորացնում է լավ վարժանքները, ճիշտ կառավարումը, ճիշտ լոգիստիկան, այդ ամեն ինչ, ինչ որ սովետական բանակում եւ նրա ժառանգորդ ռուսական բանակում չի եղել, մենք հիմա տեսնում ենք ոնց են պարտվում ռուսական զինվորները, ուկրաինական շատ ավելի փոքրատիվ, բայց ավելի լավ զինված եւ ավելի լավ տեխնոլոգիա կիրառով բանակին, որը էլի ուկրաինական բանակն է նշի, որ 100%-ով լրիվ վերափոխվել է, հա, ընդեղել այդ սովետական բանը հաղթահարել էս 7-8 տարի ընթացքում, այդքան էլ հեշտ չէր լինելու, եւ մենք ստանում ենք, ես էլ կիսվում եմ բարբերաբար այդ ինֆորմացիան, որ ստանում ենք, որ կան զորամասեր, որոնք նույն խնդիրների առաջ են կանգնել, ինչ որ հայկական զորամասերը Արցախյան պատերազմի ընթացքում, հա, վատ կառավարում, մատակարարումների խափանումներ, լոգիստիկայի խափանումներ եւ այլն, բայց դա իրենց համար բարեբախտաբար փոքրամասնություն է, քիչ տեղեր է, հիմնականում արևմտյան այդ կառավարումը, որպես տեխնոլոգիա մտել է, ներդրվել է, սովորել են եւ իրականացում են եւ դերում են հաղթանակներին։ Կիևի, Խարկովի մոտակայքից քշեցին կոպիտ ասած արդեն ագրեսորին, եւ որոշ տեղեր արդեն հին սահմանն են դուրս եկել ուկրաինա-ռուսական, եւ այդ գործընթացը գնալով մեծանալու է, մանավանդ լենդիզը գալիս է, եւ արդեն ռուս փորձագետներ են ասում, որ մենք երկար չենք կարող դիմանալ, հա, Խոդորոնոկի բաները լսեք, հետարքի, որ իրեն թույլ են տալիս արդեն հրապարակայնորեն դա ասել իրենց հեռուստաընկերությունից, այսինքն նաև իրենք են հասկանում, համար են, այո, պատրաստ են հասարակությանը իրենց նահանջի հետ քայլին, որտեվ օթից հանգարց Պուտինը ասում է, որ մենք խնդրի չունենք Ֆինլանդիայի, Շվեդիայի, ուրեմն ՆԱՏՕ մտնելուն, դա այն Պուտինն է ասում, որը պատերազմից առաջ ասում էր, որ դուրս պետք է շփրտեն ՆԱՏՕ-ին, միջև 97 թվականի սահմանները, պատկերացնում եք, եւ հիմա հանգարց ասում է, հա, մենք խնդրի չունենք, թող մտնեն ՆԱՏՕ, ո՞նց բացատրեն հասարակության նման բաները, այ այտենց խոդորոնոկներին դեմ են տալիս, ասում են բացատրեք, որ լավ չի վիճակը, կոպիտ ասած, սխալ ենք հաշվարկ արել, հաշվարկ առ սխալանողներին էլ կպատժենք տարբեր գեներալների, այդ հաշվարկը միշտ էլ սխալն անելու, որովհետև օլիգարխիայի կոռումպացված համակարգի ներսում, գողապետության ներսում փորձագետներն էլ են, չէ՞, կաշառքով ընդունվել, որ փող աշխատեն, վատ փորձագետներ են, իսկ վատասերում է տեղ ունեցել բացասական սելեկցիա,
Եվ ես մի անգամ չեմ ասել, որ այդ նույն փորձագետներն են, չէ, Հայաստանում հաշվարկել, որ 18 թվականի հեղափոխության արդյունքում կարող են Կարեն Կարապետյան բերեն այստեղ կարգել։ Այդ նույն փորձագետների վատ սխալ հաշվարկի արդյունքում իրենք կորցրեցին նաև այդ հնարավորությունը, բարեբախտաբար մեզ համար։ Պարոն Խոշոյան, շատ փորձագետներ նշում են, որ հնարավոր չի լինի, այսինքն պետք չէ Ռուսաստանին դուրս թողնել տարածաշրջանից, պետք է բազմավեկտոր քաղաքականություն իրականացնել, այսինքն փորձել թե լավ հարաբերություններ ստեղծել Արևմուտքի հետ, թե Ռուսաստանի հետ։ Այս պահին, երբ ռուսական կողմը Ուկրաինայի հետ պատերազմի մեջ, արդյոք Հայաստանին կհաջողվի երկու հակամարտող երկրների հետ, այսպես ասած, դաշնակցային հարաբերությունները պահել։ Ոչ, իհարկե, դաշնակցային հարաբերություններ ցավոք սրտի մենք այսօր չունենք Արևմուտքի հետ։ Ձևականորեն մեր դաշնակցային ձևավորելուն միտված քայլեր են փորձում արվել, արդյոք դա կստացվի։ Մաքսիմում մենք հիմա կարող ենք հարաբերությունները փորձել խորացնել Արևմուտքի հետ, այդ ճանապարհով են գնում, առանց Ռուսաստանի հետ անվտանգային եւ ազդեցության այդ պորտալարերը կտրելու հնարավոր չէ։ Արևմուտքը երբեք մեզ նոր տեխնոլոգիաներ չի տա իմանալու, որ մենք հապկի անդամենք, որտեվ դա սահուն անցնելու է Ռուսաստանին։ Իսկ իրենք այսօր նույնիսկ մի չիպ չեն ուզում Ռուսաստանին տան, և այսօր ռուսական ռազմաարդյունաբերության ամբողջ վիճակը շատ ծանր է։ Այս 6-րդ փաթեթով պատժամիջոցների ընդհանրապես այնպիսի ուրեմն ոլորտներ են գցել պատժամիջոցների տակ, որ Ռուսաստանը այսօր չի կարողանում նաև զենք արտադրել, առանց հետ տանկեր չեն կարողանում արտադրել պատշիպնիկ չլնելու համար, որտեվ արևմտյաներ սա հիմա նաև ավելի բարձր տեխնոլոգիական զենքեր, հա, հրթիռներ եւ այլն, այդ ամեն չիպերի հետ կապված չեն կարողանալ արտադրել։ Եվ էլ իմաստը որն է այդպիսի դաշնակցի հետ, էլ չասեց, որ ունեին էլ չէին տալիս։ Դա հիմա չեն են ունենալու, հիմա իմաստը որն է այնտեղ կապել, մենակ այն, որ Արցախում իրեն զորքերն են կանգնած, դա համար այստեղ մենք պետք է առաջ մղենք միջազգային խաղապանների գաղափարը և կամաց-կամաց պետք է հասնենք դրան, մանավանդ դրանում շահագրգռված է նաև Արևմուտքը, որտեղ դա սահուն անցում կլինի նաև Արցախում, կարող է դա սկզբից լինի համատեղ խաղապաուժեր ռուսների և Արևմուտքի, այնպիսի արևմտյան երկրների ընդ որոնք, որ ասենք շատ նենց կտրուկ հակառուսական բանի տրենդի մեջ չեն, հա, օրինակ գերմանական կարող են, կամ ֆրանսիական, հա։ Խաղաղ ճանապարհով այդ փոփոխությունը հնարավոր կլինի իրականացնել, այսինքն ռուսական զորքի փոխարինում միջազգային զորքերով։ Այո, որտեւ եթե Հայաստանի եւ Ադրբեջանի հետ արեմուտքը ճիշտ աշխատի, մանդատը լրանում է, չէ՞։ Ռուսական զորքերի մանդատը լրանում է, ով պետք է երկարաձգի այդ մանդատը։ Եթե Հայաստան ու Ադրբեջանը երկուսով ասեն, որ այո, մենք երկուս էլ ուզում ենք, որ միջազգային խաղապաներ լինեն այստեղ, դա կուզ ռուսների մասնակցությամբ։ Բայց Հայաստանը դժգոհություններ ինչ-որ չափով հայտնում է, բայց այնպես չի, որ հաստատակամ է իր խոսքերի մեջ։ Մեր իշխանությունները ամեն դեպքում շնորհակալություն են հայտնում ամեն անգամ ռուս խաղապահի իրականացրած աշխատանքի համար։ Դե որովհետև այսօր փաստացի ռուսներն են այնտեղ շատ թե քիչ կայունություն ապահովում, և մեր անդադ ճնշումը թույլ չի տալիս մեր տարածքներից շատ վաճառեն ադրբեջանցին, հա, մաքսիմում փարուխի և քարագլուխի վրա կանգարան, այնեք փարուխում ստիպված էլի իդ ողորմե արեցին, հա, ադրբեջանցի զորքերը ամեն դեպքում հանեցին, այն էլի ռուսների ցանկությամբ չէր, դա արևմուտքի ճնշման էր, որտեղ ռուսները արդեն ծախե պրծել են, կոպիտ ասած, փողը ստացած էր արդեն, հա, պայմանական փող ասած, կարող է քեշ էր, կարող է ինչ-որ շահեր էր դրա դիմաց զիջված, այնպես որ ես կարծում եմ, որ ամեն դեպքում ռուս խաղապաներ չունենալով մանդատ և առավել եւս իրենց լրանում այրան ժամկետը, ուզեն թե չուզեն, իրենք պետք է համաձայնեսնեն դա Ադրբեջանի Հայաստանի հետ եւ ամենակարևոր նաեւ միջազգային հանրության հետ, որոնք որ աշխատում են Ադրբեջանի եւ Հայաստանի հետ։ Իսկ ցուրանալու զուգընթաց Ադրբեջանն էլ Հայաստանն էլ շատ ավելի այդ առումով հետևողական կլինեն դուրս մղելու իրենց ձորքերը կամ գոնե համալրելու դրանք միջազգայինով, ընդդեմ ասեմ, Ադրբեջանը այդքան դրանում շահագրգռված չի, Ադրբեջանը դա անելու ճնշումների ներքո, եթե Հայաստան դա ուզում է ներքին կարգով, նույնիսկ եթե չի արտահայտվում այդպես բուրըն կերպով, որովհետև ամեն դեպքում հիմա վաղաժամ է դրա մասին խոսալ, հա, բայց հասկանալի է, որ դա լավագույն տարբերակն է Հայաստանի համար, որովհետև միջազգային խաղապաներ ունենալով միջազգային մանդատ, ամենակարևորը իրավունք են ունենալու օրինակ կրակել նրանց վրա, ովքեր հարձակվում են խաղաբնակիչների վրա։ Այսօր ռուսները չեն իրավունք չունեն կրակել, մանդատ չունեն այդպեսի։ Հա, շատ էլ որ կանգնած են։ Քաղաքական բալանսի շնորհիվ է, որ իրենց վրա չեն կրակում ադրբեջանցիներ կամ իրենց ներկայությամբ ամեն օր չի, որ հայ են սպանում, այսպես ասենք, որտեղ մենք տեսել ենք պարբերաբար, ոնց են խաղաղ բնակիչներին ուղակի գնդակահարում հենց ռուս խաղապահի կողքը նստած, հա, այդ տեսել ենք, բայց որ ամեն օր չի դա տեղի ունենում, այլ ասենք ամիսը մեկ կամ երկու ամիսը մեկ, զուտ դա քաղաքական բալանսի շնորհիվ է, բայց այդ բալանսն էլ է խախտվում, էլի եմ ասում, ռուսները թուլանում են, և գնալով ավելի են լկտանալու ադրբեջանցին, եթե մենք արևմուտքի հետ ճիշտ չաշխատենք որպես հիմնական զսպող հաջորդ միջոց։
Այդ թուլանալու համատեքստում հապ գագաթնաժողովից ինչ կասեք Փաշինյանի ելույթը որքանով կազդի ներկաների վրա եւ դա ինչ հետևանքներ կապահովի։ Փաշինյանի ելույթը ընդամենը լեգիտիմացումներ, հիմնավորումներ իր ոչի։ Ինքը ոչ է ասել, ոչ մեն ինքը եւ ազախներն են ոչ ասել եւ մնացածը փաստեն ոչ է ասել, ինչ որ ակտիվ հակարարեմության քայլերի մեջ ներգրավելուն։ Հա, ինչին մղում էր Ռուսաստանը Լուկաշենկոյի շուրթերով։ Բնականաբար այն ինչ որ տեղի ունեցել հրապարակային, պատկերացնեք ինչքան ավելին է տեղի ունեցել կուլիսներում։ Ճնշումները, համոզումները, բայց գլխանց ասացին ոչ, եւ բնականաբար ես վստահ եմ, միչեվ այդ միչեվ գնալնելն է հասկացրել են, ոչ միայն ելեմ ասում Փաշինյանը։ Փաշինյանը արտահայտեց մեծամասնության կարծիքը այդտեղ։ Ճիշտ է, արտահայտեց Արցախի բանը բերելով, հա, նաեւ հապկի ոչ բարեկամական քայլերը, ըստ էության դավաճանությունը մատնանշելով հայկական շահերի որպես ռազմավարական դաշնակցին, որոնք ոչ միայն Արցախի հարցը, ինքը հատկապես շեշտը դրեց Հայաստանի սուվերեն սահմանների հարձակման դեպքում անգործությունը հապկի։ Կապ չունի, բայց այդ քննադատությունը ուղղված է նրան, որ կոպիտ ասած ոչ, մենք համաձայն չենք, մենք նաև մնացած։ Պարոն Խոշոյան, վերջերս 6 կետեր հայկական կողմից առաջ քաշվեցին, ադրբեջանական 5 կետերին համարժեք։ Ինչ կասեք այս 6 կետերի մասով, որքանով են դրանք արդյունավետ եւ ինչ գործընթաց կապահովեն այս ամենի համար։ Նույնականում այդ 6 կետերը ավելի շատ սկզբունքներ են, որը իշխանություններն են ասում, դա մեջը այդ 6-ի մեջ ընդգրկված են մի քանի սկզբունքներ, որտեղ առաջի կետը ընդհանրապես արարողակարգային կետ է, ի պատասխան ձեր գրածի եւ այն ճշտում։ Այո։ Անորոշ մի բան է, հա, այնպես որ այո, այդ լավ անվանենք 6 կետերը հայկական, այդ այն 6 կետերն են, որի շուրջ բնականաբար ադրբեջանցիները համաձայնվել են քննարկում անել բանակցություններ, հա, չի լինում տենց որ 5 կետը իրենք ներկայացնեն ու մենակ դրան շուրջ բանակցենք։ Մանավանդ երբ որ մենք էլ մեր կետերը ասել ենք, այս սկզբունքները, որի շուրջ մենք պատրաստ ենք բանակցենք, իսկ դա վերաբերում է Արցախի հարցին, կարգավիճակին, դելիմիտացիայի հարցերին, ճանապարհները բացելու հարցին, գերիներին։ Ցավոք սրտի լավ չի, որ փախստականների հարցը, հայ-փախստականների Հադրութի, Շուշիի առայժմ չի մեր կողմից, այն որ ասում պեդալավորվում, միգուցե ժամանակն է դա էլ անել։ Այդ ուղությամբ ես կարծում եմ, որ միջազգային հանրությունը, հատկապես Միացյալ Նահանգները եւ Եվրոմիությունը որոշակի ճնշում Ադրբեջանի վրա գործադրում են, ճնշում է, հասկացնել է, որ դուք այդ հարցը բարձրացրեք։ Եթե դուք ասում եք, որ ձեր քաղաքացիներն են եւ այլն, հա, հայերը, որ մնացած, ինչպես մնացածին չեք ընդամենը նույնպես իրենց, դե լուծումներ առաջարկեք։ Հիմա այդ մարդիկ լքել են իրենց տները, անօթևան մնացել են ինչ-որ տեղերում։ Լուծում քիչ եք առաջարկում, եթե դուք իրոք հետևողական եք, անկեղծ եք, որ համարում եք իրենց ձեր քաղաքացիները։ Պարզ է, որ արևմուտքի մոտեցումը Լեովին տեղավորվում է մադրիդյան սկզբունքների շրջանակի մեջ, որը ասում է, որ Արցախը լղիմի սահմաններ ունեցող միավոր է, հա, այլ ոչ թե այն սահմաններ, որ այսօր մնացել է լղիմից, պլյուս իհարկե Լաչինի միջանցքը։ Պարոն Խոշոյան, եթե այսօր փողոցում կրկին անցնենք ներքաղաքականին, եթե այսօր փողոցում չլիներ խորհրդարանական ընդդիմությունը, արդյոք այլ ուժեր կգային փողոց, այսինքն այդ պահը հասունացել էր, որ կրկին այս ամեն ինչը տեղի ունենար։ Ես կարծում եմ, որ ոչ, եւ որ այս աղմուկը արհեստական է։ Տեսեք, ինչից էս ամենը ծնվեց։ Ապրիլ 13-ի Նիկոլ Փաշինյանի ելույթից ազգային ժողովում, երբ որ ինքը ասաց, որ մեզ առաջարկում են իջեցնել նշաձողը կարգավիճակի, Արցախի կարգավիճակի հարցում եւ դրա շնորհիվ ապահովել միջազգային կոնսոլիդացիա։ Իսկ մեր դիրքորոշման շուրջ, որտեղ մեր դիրքորոշումն է ռացիոնալ է տեսակետից։ Ինչ է նշանակում այդ կարգավիճակը։ Ես դրա մասին մի անգամ չէ որ ասել եմ, հա։ Կարգավիճակի մասի միջազգային հանրության տեսակետը արդեն հրապարակված է, եւ այդ տեսակետից իջեցնել ոչ մեկ մեզ չէր խնդրելու, ոչ էլ պահանջելու։ Պահանջ չի եղել, իհարկե, կերել է առաջարկ ընդամենը։ Այսինքն մեզ ոչ թե ասում են, այն ինչ որ մենք ձեր դեմը դրել ենք պատերազմից հետո, հիշում եք, համանախագահները ասացին, որ Արցախյան կարգավիճակի հարցը կա, Արցախի խնդիրը լուծված չի, այն լուծվելու է կողմերին հայտնի սկզբունքների հիման վրա։ Կողմերին հայտնի միայն մի սկզբունքներ կա, դա մադրիդյան սկզբունքները, որին ստորագրել են երկու կողմն եւ որը հայտնի են բոլորին, եւ որի մեջ մտնում է նաեւ ինքնորոշման հարցը, որի մեջ մտնում է նաեւ Արցախի այդ սահմանների հարցը, Լաչինի միջանցքի կարգավիճակը եւ այդ ամեն ինչը։ Եվ ել չեմ ասում, որ ընդեղ մի քանի տարբերակներ կա նաև կարգավիճակին վերաբերող։ Բայց
Եթե կողմերի արշավ դադրվել է, միջազգային հանդությունն է դադրել, ոչ չի ասելու, իմ առաջարկածից հայեր ավելի ցածր կարգավիճակի բանը իջացրեք նշաձողը, ոչ, ինքը ասում է, այդ, որ ասում եք անկախություն, այդ անկախությունից իջեք դեպի մադրիդյան սկզբունքներ, այդա միջազգային հանրության ինչ-որ դերակատարներ, եթե հələ պարտչի միջազգային հանրություն ասացը որնա, ընդհանրապես Նիկոլ Փաշինյանը հնչեցրել է այդ տեսակետը, ոչ ասելա մենք դրան համաձայն ենք, ոչ ասելա մենք դրան գնալու ենք, ասելա որ այդպեսի տեսակետ կա, առաջարկ կա, ու հաջորդ օրն էլ եկավ սկսեց բացատրել, հա, մեկնաբանությունների ֆոնին, որ սա Արցախը հանձնել է նշանակում եւ այլն եւ այլն, ինքը եկավ ասաց որ չէ, այնպես բան չկա, բայց առիթը ինքան որ տենց ուրճացնելու համար հարմար ձևակերպում էր մանիպուլյացիայի համար, մի անգամից Արցախը փրկիչներ Արցախի իրանց լցրեցին փողոցը, որ շտապ իշխանությունը տվեք մեզ, քանի Արցախը ուրեմն չի կործանվել ու սկսենք փրկել Արցախը, այսինքն ակնհայտ էր այդ մանիպուլյացիան, իսկ երբ որ դու ունես ռեսուրսներ, հսկայական ֆինանսական ռեսուրսներ եւ խնդիր ունես այն մնացած ֆինանսները քո փրկելու, որը հեսա ձեռից այդ պետությունը խլելու է, որտեղ դու թալանել ես պետությունից, եւ ունես մեդիաներ, որը մեծամասնություն են TV-ների մեծամասնությունը, որ անդիմության ձեռքում է, այսպես կոչված անդիմության կրյա օլիգարխիկ մնացուկներ, բնականաբար այդ մանիպուլյացիայի համար ընդհանրապես քեզ մի հատ թեթև կայծ էր պետք, եւ այդ մանիպուլյացիան սկսեցիր անել, բայց նույնիսկ դա հերիք չէր ժողովրդին ոտի հանելու համար, որտեղ ռորթը տեղ վտանգ ռիսկ չի տեսնում, որտեղ այդպեսի վտանգ չկա, այնպես չի, որ ժողովրդը բանական մարդիկ չեն եւ կարելի է տենց հեշտ խաբել, մանիպուլացնել. Էլ չասած, որ ժողովրդը չի վստահում նաև այս ուժերին։ Եվ այս ուժերի ասած, երբ որ այս ուժերը ասում են գալիս են ծախեն եւ այլ, իմիջոց նույնը ասում են նաև հեղափոխությունից անմիջապես հետո։ Այն, որ ասում էին հետո Նիկոլ Փաշինյան պատերազմից հետո, ասում են դու ինչի գնացիր, ասացիր Արցախը Հայաստանի է վերջ ու դրանով սադրեցիր պատերազմը։ Համարյա ասում են դու ես սկսել պատերազմը։ Տարբեր տեղերում ու իրանք ծախու փորձագետները նաև հայազգի, ստենդը սա ասում են, այդ Նիկոլ Փաշինյանը սկսեց պատերազմը իր այդ արտահայտությամբ, հանելով պատասխանատվությունը Ալիևի վրայից։ Այդ ծախու ես ասում եմ, համ նախկիններին են ծախված, համ ադրբեջանցի իշխանություններին են ծախված, որոնց շահերը նույն ձևի համընկնում են, մեղադրել Հայաստանին պատերազմ սկսելու մեջ։ Բայց լավ, համ ասում էին դու ինչի՞ տենց բան ասացիր, բայց միջև հետ իրենք էին ասում, եկել ես ծախես Արցախը։ Հիմա նույն պատմությունն է, իրանք են խճճվել իրանց ասացի մեջ, մի մասը ասում է ինչի՞ շուտ չկանգնացրեցիր, շուտ չհանձնեցիր տարածները գոնե զոհերի քիչ լինեին, մյուս մասը ասում է ինչի՞ տարածները հանձնեցիր, չպետք է ոչ մի մաս ստորագրեր, հա։ Իրենց մեջ էլ այդ մանիպուլյացիան, երբ որ աբսուրդի է հասնում, իրենք էլ չեն կողմնորոշում, որի վրա շեշտադրեն, ու հիմա ասում են, հա, դե ուզում ա բնականաբար ծախի Արցախը, մենք էլ գալիս ենք փրկելու։ Ինչքան կտևի է շարժումը, ինչքան փողերը հերիքի իրանց, հələ որ հերիքում ա մի քանի հազար պահելու հրապարակներում պահելու համար, մանավանդ փողոց են փակում, այդ ամենա վատը, որ վնասարությամբ են զբաղված, էլի ասենք տնտեսությանը վնասելու, հիմա մենք ինչ իմանանք, կարող ադրբեջանից ա ֆինանսավորվում, որտեվ շատ լավ ձև ա Հայաստանը տնտեսություն սաբոտաժ անելու, վերականգնումը սաբոտաժ անելու, բնականոն կյանքը կաթվածը հարանելու քաղաքում, երազանքն ա Բաքվի, որ Հայաստանում անթատ էս անկայունությունը մնա, չկարողանան քելքի գլխին գան, այն ժամանակ երբ որ իրանք նստած զինվում են, նստած տնտեսությունն են աշխատացնում, ճանապարհներ են կառուցում և գրաված տարածքներն են վերաբերում։ Այդ թվում գրաված տարածքներում, այո։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն ձեզ։ Հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, հիշեցնեմ, որ Թարմ ուղեղովն էիք դուք լսում կամ դիտում, զրուցում էի Ազատ քաղաքացի հասարակական գազմագերպության ղեկավար Հովսեփ Խուշուձյանի հետ, տաղավարում Մոնիկա Մամյան աշխատեց։ Կհանդիպենք։